Մի բաներ ուզում եմ ասել, Անդրանիկ զորավարը, քաջ Անդրանիկը ուխտ է արել ազգի համար, թե Մասիսին բան պատահի, ազգովի դառնանք ֆիդայի, Մերլի Մասը Թորոսյանը։ Համար արժանացել եմ Հայաստանի Հանրապետության բոլոր մեդալ շքանշաններին, բացի հերոսի։ Բան կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը, որ այսօր եկեղեցում ծունկ է իջնում, ես ուրախանում եմ, Սաղմոս է կարդում, ուրախանում եմ, ինձանից շատ բան է սովորում այդ հարցերում, շատ տեսնում եմ սովորում է, բայց ես ուզում եմ հասկանալ, այն այլասերված գիրքը, որ պոռնո է, ներողություն, հազար անգամ կինոներով որ ցույց են տալիս, դա պիտի ինքը հավաքի իր գիրքը, այդպես բան է, գրված է խոսքերը։ Այդ գրքերը պիտի հավաքեն, բերեն հրապարակը, ուրեմն այրեն ինքը, պիտի ծունկ իջնի հոգևորականներին ազատի։ Իսկ այդ տոնով բան, ես ոչ մի մարդուց ոչ վախենում եմ, ոչ քաշվում եմ, ես մենակ բարձրյալ Աստծուց եմ վախենում։ Ես ուշադիր լսում եմ բոլորին։ Նստեք, մեղադրյալ։ Նստում եմ։ Նստեք։ Այո։ Դատանի հետ նման տոնով այլևս։ Դու էլ ինձ հետ չխոսես, իրավունք չունես, ես էլ երեխաներից հետ չեմ կարող այդ տոնով խոսել։ Դատանը հայտարարում է ձեզ նկատողություն։ Որ ինչ կուզեք արեք, ինձ համար եղած չեղածի հաշիվ է։ Պատվարժան դատարան, ես հիմա միջնորդում եմ, դատարանի դահլիճում է գտնվում բժիշկ։ Լավ, խնդրում եմ, նստի էլի, էդ Հիմա պետք չի։ Չէ, անցան, անցան։ Всё, վերջացան։